We are quite concerned. Spoiling the atmosphere, isn't it? Մթնոլորտի աղտոտում պետք է որ շատ վատ բան լինի։ Աշխարհում կատարվող շատ երևույթներ կարծում եմ ազդեցություն ունեն։ Դա ինչ որ կերպ կապված է եղանակի վատացման հետ, օզոնային շերտի հետ։ Հանածո վառելանյութի, նավթի կամ քարածուխի այրում։ Ինչ է ջերմոցային էֆեկտը։ Ոչ, չգիտեմ։ Մթնոլորտի աղտոտում, որի հետևանքով արևի ճառագայթները հափշտակվում են, ավելացնելով երկրի ջերմությունը եւ հալեցնելով լողացող սառցագնդերը։ Աղտոտման հետևանքով ձևավորվում է մի շերտ կախված ածխաթթու գազի մակարդակից եւ արևի այն ճառագայթներից, որոնք երկիրը թողնելու փոխարեն ետ են դառնում, իսկ դա նշանակում է, որ ապագայում երկրի վրա շատ շոկ կլինի։ Արեգակը ջերմության եւ էներգիայի միակ արտաքին աղբյուրն է։ Երկրի ջերմաստիճանն ապահովում է արևային ճառագայթներից առաջացած ջերմության եւ երկրի տաք մակերեսից անջատվող էներգիայի պատճառած սառեցման միջև պահպանվող հավասարակշռությամբ։ Ներհոսող եւ արտահոսող էներգիաների այս բնական հավասարակշռությունը ունի կենսական նշանակություն երկրային կյանքի համար։ Արևոտ օրերին կարճալիք ճառագայթման տեսքով արեգակից ստացվող էներգիայի մեծ մասը անցնում է մթնոլորտի միջով, տաքացնելով երկրի մակերևույթը։ Հավասարակշռության պահպանման համար այդ էներգիան պետք է ետ դառնա։ Դա կատարվում է երկարալիք ինֆրակարմիր ճառագայթման տեսքով։ Սակայն եթե ինֆրակարմիր ճառագայթումը անմիջապես վերադառնար տիեզերք, ապա երկրի ջերմությունը կնվազեր 30 աստիճանով, դառնալով անբարենպաստ ապրելու համար։ Բարեբախտաբար, ճառագայթման մեծ մասը կլանվում է մթնոլորտում այսպես կոչված ջերմոցային գազերով եւ որպես հետևանք ավելի բարձր ջերմաստիճան ապահովում երկրին, քան կլիներ այդ գազերի բացակայության դեպքում։ Ջերմոցային գազերի կատարած դերը բավականին նման է ջերմոցի ապակու դերին, որն ապահովում է արևի լույսի ներթափանցումը, պաշտպանում քամուց եւ չի թողնում ինֆրակարմիր ճառագայթման էներգիայի մեծ մասը դուրս գա ջերմոցից, դրանով իսկ ապահովելով ջերմությունը։ Այսպիսով ջերմոցային էֆեկտը մարդկային գործունեության արդյունք չէ, այլ միանգամայն բնական երևույթ։ Այն նպաստում է մեր ողջ էկոսիստեմի զարգացմանը, կայունացնելով մթնոլորտային ջերմաստիճանը բուսական, կենդանական եւ մարդկային կյանքին բարենպաստ մակարդակի վրա։ Սակայն երկրի վրա ողջ մնալու համար չափազանց կարևոր է, որ պահպանվի ճշգրիտ հավասարակշռություն ներհոսող եւ արտահոսող էներգիաների միջև։ Ավելացնելով ջերմոցային գազերի արտանետումները մենք խափանում ենք դարեր շարունակվող այս հավասարակշռությունը։ Մեզանից շատերը իբրև ջերմոցային գազ պատկերացնում են միայն մեքենաների արտանետումները եւ արդյունաբերական ծուխը։ Սակայն իրականում գոյություն ունեն 6 կարևոր գազեր, որոնք երկրի մակերևույթից փոքր քանակությամբ թափանցում են մթնոլորտ։ Դրանք են ջրային գոլորշին, ածխաթթու գազը, մեթանը, օզոնը, ազոտի ենթօքսիդը եւ վերջերս նաեւ քլոր ֆտոր ածխաջրածիները։ Վերջինիցս բացի մյուս բոլոր գազերի ծագումը բնական է։ Սակայն մարդկային գործունեության արդյունքում դրանց կոնցենտրացիան ավելանում է։ Այդ ավելացումն առաջացնում է ջերմոցային էֆեկտի աճ, որ հետևանք է մարդու գործունեության եւ ըստ էության վտանգավոր երևույթ է։ Ածխաթթու գազը մարդու առաջացրած ջերմոցային գազերից ամենակարևորն է։ Բնականորեն առաջանալուց բացի դա այն գազն է, որ մենք ամենաշատն ենք ստեղծում։ Արդյունաբերությունը մեծ քանակությամբ օգտագործում է հանածո վառելանյութ, քարածուխ, գազ եւ նավթ, որոնց այրման հետևանքով առաջանում է մեծ քանակությամբ ածխաթթու գազ։
Միայն տրանսպորտին եւ էլեկտրականության արտադրմանը բաժին է ընկնում հանածո վարելանյութից առաջացած CO2 գազի 45%-ը։ Հաշվարկների համաձայն միայն վերջին 200 տարիների ընթացքում CO2-ի կուտակումը մթնոլորտում ավելացել է 26%-ով։ Մարդու ծագումից ի վեր այսքան բարձր ցուցանիշ դեռևս չի նկատվել։ Ածխաթթու գազը այժմ կազմում է խստացված ջերմոցային էֆեկտի 55%-ը։ Արևից հալչող սառույցներից առաջացած ավազանները մթնոլորտի վերաբերյալ ճշգրիտ տեղեկություններ են հաղորդում հազարավոր տարիների կտրվածքով։ Այդ ինֆորմացիան ժամանակակից հետազոտությունների հետ միասին բարձրորեն ցույց է տալիս ոչ միայն ածխաթթու գազի, այլ նաև մեթանի եւ ջերմոցային մյուս գազերի մակարդակի աճը։ Մեթանի կոնցենտրացիան աճում է մասամբ շնորհիվ բրնձի մեծացող արտադրության, թափոնների զետեղման, պայթեցումների, հանածոների մեծածավալ արտադրության եւ բնական գազի տեղափոխման, որոնց արդյունքում առաջացած մեթանը հետզհետե ավելանում է։ Օզոնը ներկայումս հայտնի է բոլորիս իբրև արևի վնասակար ուլտրամանուշակագույն ճառագայթներից պաշտպանող մինյութ, որը ամենամեծ քանակությամբ կենտրոնացած է մթնոլորտի վերին շերտերում, օզոնային շերտի տեսքով։ Վերջին տարիներին առաջացած անհանգստությունը կապված է օզոնային շերտի քայքանման հետ։ Սակայն օզոնը շատ կարևոր դեր ունի նաև իբրև ջերմոցային գազ։ Մթնոլորտի ստորին շերտերում կատարվող քիմիական բարդ ռեակցիաների արդյունքում մի շարք նյութեր հիմնականում մարդու գործունեության արդյունք միանալով առաջացնում են օզոն։ Վերջինիս քանակը պայմանավորված է հիմնականում գոլորշիով եւ արևային լույսով, սակայն օզոնը գնալով շատանում է։ Բնական վեգետացիան արտադրում է մեծ քանակությամբ ազոտի ենթօքսիդ, սակայն այս գազի ավելացումը հիմնականում արդյունք է գյուղատնտեսական գործունեության, ինչպես նաև փայտի կամ այլ տեսակի բուսականության այրման։ Քլորֆտոր ածխաջրածիները միակ բացառապես մարդու կողմից ստեղծված ջերմոցային գազն է։ Լինելով իներտ եւ ոչ թունավոր, այն ապահով օգտագործվում է աերոզոլային փաթեթավորման եւ սառնարանների արտադրության մեջ, իբրև մեկուսիչ եւ պենոպլաստ, ինչպես նաև էլեկտրոնային մասերի մաքրման համար։ Քլորֆտոր ածխաջրածինները հայտնի են իբրև մի գազ, որի պատճառով օզոնային շերտը քայքայվում է։ Սակայն բացի այդ, այն նաև հզոր գործոն է ջերմոցային էֆեկտի աճի համար։ Այն հատկապես էական է, քանի որ կլանում է մյուս գազերով չկլանված ինֆրակարմիր ճառագայթումը։ Ջրային գոլորշին անկասկած ջերմոցային գազերից առավել կարևորն է, բայց այդուհանդերձ առավել չհասկացված է։ Այն առաջանում է բնականորեն ու անտեսանելի է։ Թեև մարդկային գործունեությունը գոլորշու առաջացման նախապայմանը չէ, սակայն այն ունի որոշակի անուղղակի ազդեցություն։ Ջերմոցային մյուս գազերի շնորհիվ առաջացած ջերմության բարձրացման արդյունքում շոգեգոյացումն ավելանում է, ստեղծելով գոլորշու ավելորդ կուտակում մթնոլորտում։ Դա ևս նպաստում է ընդհանուր ջերմության ավելացմանը։ Որոշ գազեր շատ կայուն են մթնոլորտում ամիսների վեր, սակայն կարևորը արտանետման քանակը չէ միայն։ Մթնոլորտում առկա յուրաքանչյուր գազի քանակությունը որոշվում է տվյալ գազի արտանետման քանակի եւ կլանման չափի ու ուժգնության միջև առկա հավասարակշռությամբ։ Կլանումը մի երևույթ է, որի շնորհիվ կուտակված նյութերը հեռացվում են մթնոլորտից։ Օրինակ ածխաթթու գազի դեպքում ամենակարևոր բնական կլանումը կատարվում է օվկիանոսի եւ ֆոտոսինթեզի միջոցով, որ տեղի ունենում թե ցամաքում եւ թե ծովում։ Արևի ճառագայթների շնորհիվ բույսերը կլանում են ածխաթթու գազը եւ թթվածին արձակում։ Սակայն նույնիսկ այդ դեպքում ածխաթթու գազը երկար ժամանակ չի հեռացվում մթնոլորտից։ Եվ միայն պլանկտոնը, որ մահանալով կուտակվում է ծովի ընդերքում, վերածվելով հանածոյի, հեռացնում է ածխաթթու գազը կլիմայական համակարգից, եթե հետագայում չի այրվում իբրև վառելիք։ Մենք շարունակ ավելացնում ենք ածխաթթու գազի քանակը, այրելով հսկայական քանակությամբ հանածո վառելիք եւ վատթարացնում հետևանքները բնական կլանման չափերի կրճատումով, օրինակ անտառահատում կատարելով։ Իրականում անտառահատումը երկկողմանի ազդեցություն ունի բնական կլանման վրա։
Աշխարհի կլիման բարդ համակարգ է, որը կառավարվում է արևի, մթնոլորտի, օվկիանոսի, ցամաքի, լողացող սառցաբեկորների եւ ծովային կյանքի փոխադարձ ներգործությամբ։ Հիմնական այս բաղադրիչները պահպանում են հավասարակշռությունը, որը մենք խաթարում ենք, ներմուծելով նոր եւ ըստ էության վտանգավոր նյութեր։ Ավելցուկ էներգիան հափշտակվելով մարդու ստեղծած ջերմոցային գազերով բերում է կլիմայական փոփոխությունների, թեև այնքան էլ պարզ չէ թե ինչպես։ Կլիմայական փոփոխությունների հետևանքով առաջ եկած սոցիալական եւ քաղաքական հետևանքները առաջանում են այն մարդկանց պատճառով, որոնց գոյատևումը խիստ պայմանավորված է ներկայիս կլիմայական վիճակից։ Սովն ու աղքատությունը արդեն իսկ մեծ չափերի են հասել։ Եթե սննդի մատակարարումը պակասի, կսկսվի արտահոսքը տուժած բնակավայրերից խմելու ջուր եւ պարարտ հող փնտրելու ձգտումով, որը կբերի սոցիալական եւ քաղաքական կոնֆլիկտների։ Մանրամասները հաճախակի քննարկվում են, սակայն հիմնական մտահոգությունը պարզ է։ Ջերմոցային գազերի տարածման ներկայիս մակարդակը ոչ ավել, ոչ պակաս, քան համատարած, անկառավարելի ըստ էության աղետաբեր փորձարկում է, որ կատարվում է երկրի կլիմայի հետ։ Վտանգն ակնհայտ է։ Մենք գիտակցում ենք, որ սա աղետ է, բայց մենք կարող ենք միասին պայքարել։ Մեզանից յուրաքանչյուրը կարող է որևէ բան անել, անկախ նրանից, թե ով է ավելի շատ մեղավոր։ Սա է իմ կարծիքը։